Բազմալեզու եւ բազմամշակույթ Թբիլիսիում հայկական հետքը խորն է ու զգալի։ Հայերն իրենց ուրույն դերն ունեին քաղաքի գործարար ու մշակութային կյանքում։ 1840-ից 1917 թվականներին Թբիլիսիի գրեթե բոլոր քաղաքապետերը հայ էին։ Քաղաքի հնագույն հայկական եկեղեցին Սուրբ Գևորգը հիմնադրվել է 631 թվականին։ Այն վիրահայոց թեմի առաջնորդանիստ եկեղեցին է։ Չնայած կարևորությանը Սուրբ Գևորգը լքված տեսք ունի, պատերին խոր ճեղքեր են։ Եկեղեցու վերակառուցման նախագիծը 2 տարվա պատմություն ունի։ Այն Հայաստանի զարգացման նախաձեռնություններ բարեգործական հիմնադրամի ծրագրերից է, որն ուղղված է արտերկրում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանմանը։ Այս տաճարի վերանորոգությունը համոզված ենք, որ կփոխի նաև ընդհանուր մոտեցումը տաճարին, ժողովրդի։ Ժողովուրդը կհավատա իր վաղվա ապագային։ Ժողովուրդը իր կյանքը եկեղեցու լինելով, եկեղեցին նորոգված տեսնելով կհավատա, որ ոչ ոք այստեղ ճամպրուկային տրամադրություններ չունի, չի սերմանում, ճիշտ հակառակը պատրաստվում են մի գալիք գեղեցիկ ապագայի։ Սուրբ Գևորգի պատերը միշտ լսել են աղոթքի ձայնը, հնուց հայերն այստեղ պսակադրություն ու կնունք են արել։ Եկեղեցու բակում են Աշուխ Սայատնովայի, գեղանկարիչ Գևորգ Բաշինջախյանի, զորավար Միքայել Լորիս Մելիքովի եւ այլ նշանավոր հայերի գերեզմանները։ Վերականգնման նախագծի ճարտարապետն ասում է, առաջնային խնդիրը եկեղեցու ամրացումը, վերականգնումն ու նորոգումն է, դրանից հետո ներքին աշխատանքը կարվի։ Որմնանկարները զգուշությամբ կհանվեն եւ կպահվեն, որպեսզի երեսպատումից հետո նորից վերադարձվեն իրենց տեղը։ Также будет восстановлен иконостас. Նույնքեր վերանորոգվի իկոնոստաս։ Եկեղեցու վերականգնման նախաձեռնությունը ստացել է ամենայն հայոց կաթողիկոսի եւ վիրահայոց թեմի առաջնորդի օրհնությունը։ Ծրագրին աջակցում են Վրաստանի նախագահն ու Թբիլիսիի քաղաքապետը։ Նախաձեռնողները հավատում են, որ եկեղեցու վերականգնումով կակտիվանա հայ համայնքը, մարդիկ կկարողանան լիակատար հոգևոր կյանքով ապրել։ Մեր աղոթքները բոլոր եկեղեցաշինողներին, ովքեր կառուցել, վերակառուցում են այսօր, թող Աստված օրհնի ամենքին, որովհետև նրանք շարունակում են այն մեծ գործը, որը կոչվում է ազգապահպանության, ազգահավաքի աշխատանք։ Նախատեսվում է եկեղեցուն կից ստեղծել մշակութային կենտրոն, որն իր շուրջ կմիավորի հայկական համայնքը։ Իսկ Թբիլիսին կվերագտնի իր պատմական պատկերը, հայկական գողտրիկ անկյուններից մեկը։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։